Miro. Alacağız bunu. Bunu? Ничего, Хав. Нурит, печатцов. Нынче? Печатцов. Иски, нынче, Петьяненк. Ну, куда они тебя карцнем? Иск, уличу марцнем. Урит, песе горацек. Эй. Эй! Мантер! Эй! Այդպես չէ լսի, ասում եմ գորացեք, գորացեք, որ լսեք! Գորալ է պետք ինքներդ գորացեք! Տղամարդ ու չեք? Որ ես եմ պիտի գորամ, դուք գորացեք, սուր ձայն ունեք, մարդկանց ակաշները կծակի! Դու ինչ ու վերելակղցքվեցի, գորը հիմա մենակ կլինեի! Չեմ հասկանում, չեղավ լինեիք, լինեիք, լինեիք! Ես էլ հիմա ոտքով կբարձրանայի, ու հիմա 11-րդ հարկում կլինեի! Հեյ, մարդիկ, հեյ! Կարծես ինչ-որ մեկը իջնում է։ Ճիշտ որ իջնում է։ Վայ աման, վայ աման, վայ աման։ Մոտեցա, դե հիմա ձայն տվե։ Վայ աման, վայ աման, հեյ։ Վայ աման, վայ աման, հեյ։ Վայ աման, ես ինչ էր, ով էր։ Ես եմ, տիկին, ես եմ, մի վախեցեք։ Դու ով ես։ Որտեղ ես, գող ես, դուրս արի, դուրս արի, ինչ ես թաքնվել, դուրս արի! Տիկին, ես եմ, որ կարողանայի դուրս կգայ, վերելակում ենք մնացել, տիկին! Վերելակում? Էդ ինչ ես անում վերելակի մեջ, հա? Ինչ գործի ես? Վայ, վայ! Ձայնը դուր կորավ, տեսա, տեսա, միլիցիակը կանչեմ։ Սվեր։ Դուք լրեք։ Ազնի մորակ ույր։ Վայ, հիմա էլ ուրի ձայնով խոսեց։ Ազնի մորակ ույր։ Լսի, լսի, դու ով ես։ Ես եմ, ազնի մորակ ույր, ես, Շուշանը։ Վայ։ Ինչ Շուշան։ 12-րդ հարկի Շուշանն եմ, ազնի մորակույր։ Վայ Շուշան, Շուշան, մատեր կմախիսն է Շուշան, բա առածը դե հեջ լապա չի Շուշան ախել։ Վերելակը նորից փչացել է, խնդրում եմ օգնեք, մեկին ուղարկեք Գևորգին կանչի։ Լավ բան չես անում Շուշան, առածըդ հեջ լավ բան չի է։ Դու քեզ համար վերելակում հանգստանում ես, ինձ էլ վախեցնում ես, ես էլ 10-րդ հարկից ոտքով պետք է իջնեմ։ Գիտեշ է, գիտեշ է, ախր ես ոտքերից է խեղճ եմ է։ Հլը քեզ չեմ էլ ասել, հիպերտոնիա էլ ունեմ, գաստրիտ էլ ունեմ, ռադիկուլիտ էլ ունեմ, հլը երկու միկրո ինֆարկտ չհաշված։ Ախր ինձ համար չեմ հանգստանում, ազնին բորակույր, վերելակը… Ուրի ժամանակ էլ հարցնում ես, ոնց եք ազնին բորակույր, ինչպես է ձեր առողջությունը ազնին բորակույր։ Ես էլ ասում է Շուշանը լավ աղջիկ է, հոգատար, են Սոֆիկի աղջկա նման չի։ Ազնին բորակույր, ասում է Սոֆիկի աղջիկը ինչ լեզու ունի, գիտես չէ, մի անգամ, կյանքումս մի անգամ, խնդրեցի դեղատնից օձի թույն բերի, ասում են ես անտեր ռադիկուլիտի համար լավ է։ Գիտես չէ ինչ ասեց, չէ, քեզ եմ հասնում, գիտես ինչ ասաց,
Ասաց օծի թույնը քեզ համար շատ թույլ է, դու քեզ անից դեղ սարքի մեջ էտ ամեն տեսակի թույն էլ կա, թե չէ խերջոցերի անունն է դուրս եկել. Լավ է ասել Ափլիսովիկի աղջիկը արժեր հետը ծանոթանալ է. Բա դա ասելու բան է? Չէ, չէ, Շուշան, քեզ եմ հարցնում, դա ասելու բան է? Չէ, ասելու բան չէ, ազնի մորաքույր կատակի արել, բայց հիմա խնդրում եմ մեկին ուղարկեք Գևորգին կանչի. Ասում եմ, խնդրում եմ, աղաչում եմ, Գևորգ ջան, այս վերելակին մի քիչ ախր ուշադրություն դարձրու է, շուտ շուտ է փչանում, միջև 10-րդ հարկ եմ բարձրանում, հոգիս դուրս բերանս է գալիս, ինչ ասի որ լավ լինի, չէ քեզ եմ հարցնում, Շուշան, քեզ եմ հարցնում, ինչ ասի որ լավ լինի, ասում եմ, քեզ մետրո ինֆարկտ հաջողացնելու համար Նյու Յորքի երկնաթերերն է ցածրեն, քեզ Բաբելոնի աշտարակ է դեր. Բաբելոնի դեր գիտի Շուշան, կատակի արել, ազնի մորաքույր, կատակի արել, Շուշան, քեզ ինչ հասկացանք, Շուշան, սա կատակի արել, նա կատակի արել, ինչ է, մեր շեքում բոլորը հանակ չեն, հա, մեջները մի լուրջ մարդ չկա, հա, այ հենց դու, մի քիչ առաջից ուրիշ ձայնով էին խոսում, ինձ էլ եղաճաքարիր. Դա Շուշանը չէ, Տիկին! Այս ով էր, սերբում ես, ազի մորաքույր, վերելակում մենակ չեմ, ինձ հետ մեկնել էր բարձրանում, հիմա նայել է այստեղ. Շուշա, Շուշան, մենակ չես. Բայց Շուշան, այդ մեկը ես քեզանի չէի սպասի, էն, Սոֆիկի աղջիկը լիներ հլը ուրիշ, բայց դու Շուշան, տխամարդու հետ, բայց Շուշան, վայ, չէ, Շուշան, քեզի չէի սպասի, չէ, դիկին, ախրուր ենք գնում, դիկին, մեկնում եք իր ասեիք, Վայ, ախր լեզուս կպտտվի, որ ասեմ, Շուշանը մենակ տղամարդու հետ վերելակում, էն էլ հոսանքն անջատվա, չէ, լեզուս կպտտվի, չէ, Տիկին, Տիկին, սպասեք ախրոր եմ գնում, Տիկին! Ախր էլ ուր պիտի գնամ է, դեղատուն եմ գնում, ասմ են նոր դեղ են ճարել, Վայ, Շուշան, Վայ, Շուշան, տղամարդու հետ վերելակում, էն էլ հոսանքն անջատված, Վայ, Շուշան, Վայ, չէ, սպասի քեզանի, Շուշան, չէ. Իմ դեղերի կոլեկցիա է հավաքում. Հիվանդոտ կին է. Համարդու հետ, վերելակում, էն էլ հոսանքը անջատված, ազվը գյուտ պարավ էր. Սա ինչ էր, ինչ որ բան պայթեց? Տանիքի դուրն էր, քամին փակեց. Սա ինչ էր? Աղպատար խողովակի մեջ ինչ-որ բան լցրին։ Աղպատար խողովակ, կախարդական ձայների աշխարում են կապրում, մարդկային է միայն պակասում։ Հեյ, աղթապող, լսիր, հեյ, մարդիկ, հստացեք, աղպատար, Դա ինչ կա, բայց աղպը ինքը իրան չի թափում, չէ? Եկան, հեյ, լսեք, մարդիկ, Բացվի, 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 Շուշան, որտե բացվի, ոգի անեցիր, բացվի, սիմի մեկը, բացվի, դա հիմա, հեյ, մարդիկ, ինչ, հասում եմ իչնում են, իչնում են, ուրախ մարդիկ են երվում, լավ է, ուրախները սիրում են, փորձանքի մեջ ընկածներին ազատ են, հեյ, Ինչ, Հեյ, լսում եմ,
just pushing, whooping, hold! Make up your direction. Don't ever stop for a moment. Prove you want it. This you got it. Flaunt it and get up on it. Go for yours, not for a minute, but all the time. You better do it cause I'm hey, no more! Meet up, eh? Inch won't make a silver lot. Te damianis, te vat. Te vat, te vat, te vat, kes te vat. Te silver lot. Ah. Listen, listen. Kavar, yev çaraguşak, gişereç. Port, hanzre vergalis. Antsanotas gushuren. Batsets. Վերելակի դուրը եւ մեկ անգամ եւս համոզվելով որ իրեն չեն հետեւում ներս մտավ։ Լսեք, չեք հասկանում, ասեմ, վերելակի մեջ են մնացել։ Լսվեց ինչ որ մեկի աղեկը դուր կաչ։ Որից հետո չարաբուշվածում դիրեց։ Լսեք, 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 ես հետ եմ, ասեմ, վերելակը փչացել եմ, ես ու մեկ շատ ամպեց մարդես, քանի անգամ եմ ասել, հերքը ունի հայտարարություն, հակցնես մարդկանց գուշացնես, որ այդ վերելակից չոք տվեն, մեղք են չէ։ Ամպեցքը դու ես, հայտարարություն, անցյալ տարի մի հույակապ պլակատ էի նկարել, հավի տոտիկներ էին ու մի գանք տակնել գրել էին, զգուշացեք վերելակ է։ Հա, հիշեցի, լավ էր ստացվել։ Լավ էր, չէ՞։ Հա, մարդիկ ոչ միայն վերելակ չէին նստում, այլ վակ մուրած կողքով էին ասում։ Լսեք, մեկ էլ նկարի, հա։ Անպայման։ Լսեք, լսեք, դուք տխմարներ։ Է, ասում վերելակի մեջ են մնացը։ Խնդրեն, մեզ սկսում են։ Լավոր է։ Հանդիպումը շատ էր հուզիչ ու ջերմ, բայց գնացինք, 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 լավ չեմ հասկանում, ոնց այս ձայնից չեք ցնդում, ձեր շենքում ապրողներից գոնե մեկը մուրճ ու մեխեր չունի։ Դուրը հաճախ են մեխում, բայց հետո պետք է գալիս ու նորից բացում են։ Հիմա էլ աղբը, այսօր ընկա, հեմ աղ թապող, լսիր։ Ձայն չկա, ձայն չկա, բայց աղբը ինքը իրան չթափվես, չէ՞։ Հեյ, լսեք, մարդիկ։ Տներում աղմուկ է, ուրախություն չեն լսում, նոր տարվա օրեր են։ Հասկանալի է, տարվա մեջ մի օր պետք է ուրախանան։ Պետք է, պետք է, բայց ոնց պետք է, հիմա երևի լավ-լավ բաներ են ուտում, լավ-լավ կենացներ ասում։ Հայկար ջան, խմում եմ քո մեջ սրտի կենացը։ Ինչ? Ասում եմ, Հայկար ջան, խմում եմ քո մեջ սրտի կենացը։ Չէ, կամ գինյուր է, գիտեք ոնց է այսպես, Հայկար ջան, նախքան կենացից բուն իմ աստին անցնելը, ընդունիր քո եղբորը սրտից բխած քաղցրու կարոտրից։ Մի բան չէ, ավելավ է այսպես, այս բաժակով, այս փոքր բաժակով, բայց մեծ սրտով խմում եմ քո… Լսեք! Ոչ… Լսեք, ախր ես պայուսակում կոնյակ ունեմ և շոկոլադ։ Հետո ինչ? Հետո այն, որ եկեք նոր տարին նշենք։ Այստեղ, վերելակում… Դուք ավելի լավ տեղ կարաջարկեք։
չէ, բայց ոչ մի բայց։ Համաձայնեք, թե չէ հուսահատության գիրկը կընկնեմ, առանց այն էլ արդեն ընկել էի, թե հայկազի բաժակատարությունն է։ Գլխին կա, դրա համար էլ ասում։ Ուրեմն շարունակենք գլխի ընկնել։ Այս վերելակում երկուսով ենք, ու իրար մասին պետք է մտածենք երկուսով, թե չէ տեսնում եք, մարդիկ մեզ լքել են։ Ահա, ասեք մի մարդիկ։ Հայուսակում բաժակներ են ունեք։ Չէ։ Իսկ կոնյակն ինչով ենք խմելու։ Եթե մտերիմներ լինեինք, կասեի ուղակի շշից։ Բայց քանի որ մտերիմներ չենք, հիմա այս թղթից բաժակ ենք պատրաստել։ Մի բաժակ ենք։ Հա՞։ Չի կաթի։ Ոչ, մի անան նստացեք։ Ֆիրման երաշխավորում է։ Հուսալի ֆիրմա է։ Ավելցրեք ձեր բաժակը, հիմա ինձ համար էլ պատրաստեմ, մի բաժակ, ահա։ Ահա, ու իսկ ուր է կոնյակը, մի բացենք։ Դե, բարձեք բաժակը։ Տեսնում եք ինչ կոնյակ է, ամեն տուն հոչ ունի, իսկ մեր վերելակում կա։ Վերելակն արդեն մեր է դարձել։ Ինչով վատ վերելակ է, որ պարզեք, պարզեք բաժակը, ինձ դուք չի գալի։ Ճիշտ ասած ինձ էլ, բայց քանի դեռ վերելակում ենք, եկեք չատենք այս խցիկը, թե չէ մնալակը դժվարանա։ Ναι. Խմենք։ Շնորհավորում եմ ձեր ամանորը, ցանկանում եմ լսեք, բայց մենք նույնիսկ ծանոթներ էլ չենք։ Անունը Սարամ է։ Շուշան։ Շատ հաճելի է։ Շնորհավորում եմ ձեր ամանորը, Շուշան։ Շնորհավորում եմ ձեր ամանորը, Արամ։ Ներ խմենք, ամեն դպս բաժակները թղթից են։ Տեսակ, որ չկաթեց։ Տեսա։ Ասացի, չէ, հուսալի ֆիրմա է։ Ամեն ինչում միշտ է հուսալի։ Միշտ։ Դե լավ, այդքան ուշադիր մի նայեք, համարյա միշտ։ Զարմանալի է, ինչ շուտ հարթվեցինք այս վիճակին։ Սկզբում ձեզ դուր չեկա, չէ՞։ Բոլորովին դուր չեկաք։ Երես առածի մեկն էի կերևում։ Ճակատագիրս է, գեղեցիկ աղջիկներին դուր չեմ գալ։ Միս է թևետ թեք։ Հիանալի է, սկսում ենք բարեկամանալ, ավելի ճիշտ բարեկամանալու եզրեր ենք փնտրում, նոր բաժակներ, պատրաստ եմ։ Ինչ։ Նոր բաժակներ, կոնյակի համար։ Պատրաստ եք, բայց ափսոս, որ գյուղապակե բաժակներ չունենք։ Կարծում եք դրանից կոնյակի համը կլավանա։ Չէ, բայց սիրում եմ, երբ բաժակները զրնգում։ Ես կզնգամ, կոնյակից լավ կզնգամ։ Սպասեք, հիմա նոր բաժակ պատրաստեմ ձեզ։ Մերցրեք։ Սարքնեք, հիմա ինձ եմ պատրաստեմ, ահա։ Պարզեք ձեր բաժակը։ Ձեզ։ Ναι, αμένα είναι μπαρίκτες, Σουσάν. Αμένα είναι μπαρίκτες, Άραν. Ναι, είσαι και μαμέρ μπίρου έχα πάει και αμπάζακ με ρίρα ζάρκενγκ. Ζαν, ζαν. Έλλη. Ζαν. Կոնֆետ վերցրեք։ Հյուրասիրում եմ Հյուրի իրավունքով։ Հյուրի։ Իհարկե։ Շենքը ձերն է, ես այստեղից չեմ։ Կանշանակի Հյուր եմ։ Չնայած ափսոս, որ անկոչ Հյուրի եմ նման։ Ինչու անկոչ։ Դե որովհետև ինձ Հյուր չեք կանչել։ Չնայած կարող ենք ենթադրել, որ դուք ինձ Հյուր եք կանչել։ Ուրսին ծամ կոչ Հյուր չզգամ, կարելի է։ Կարելի է,
հիմա ձեզ անկոտ շուր չեք զգում։ Չեմ զգում։ Չնայած ձեր արածնել մի բան չի։ Ինչը։ Դե հյուր եք հրավիրել, հրավիրել եք, չէ։ Հրավիրել եմ։ Հյուր եք հրավիրել ու բերելակի մեջ եք ընդունում։ Լավ չէ։ Բայց մենք փակված ենք ախր։ Դա հիմա։ Իսկ երբ դուրս գանք։ Մի բան պետք է մտածեք, որ այնպիսի տպավորություն չստեղծվի, թե ժլատ եք կամ էլ չգիտեմ թե ինչ։ Ինչ մտածեք։ Հասարակ մի բան։ Զարմանում եմ, որ գլխի չեք ընկնում։ Երբ դուրս գանք։ Դե, դե։ Որպեսի տպավորություն չստեղծվի, թե ժլատ եմ կամ էլ չգիտեմ ինչ։ Հարկավոր է։ Սխալը։ Շտկել, այսինքն։ Այսինքն։ Այսինքն ցանկանում եք, որ ձեզ հյուր կանչեմ։ Այ քեզ խորամանկ։ Ես էլ գլխի չէի ընկնում, թե ինչ եք ուզում ասել։ Ես մեղք ունեմ, որ հասարակ բաները չեք հասկանում։ Ու ինչ չկմեղեք խոսում, ինչպիսի անմեղությամ։ Էյությունս է, այդպիսին կոնֆետ վերցրեք։ Այ քեզ սրիկայություն, իրենց համար փակվել են վերելակում ու ծծաղում են։ Իսկ մենք ոտքով ենք բարձրանում։ Սովոր է։ Հետո էլ ասում են տեղին անտեղին մարդկանց սրիկա եմ անվանում։ Ձեր արածը սրիկայություն չէ, բա ինչ է։ Շաքե։ Շաքե, դու ես։ Ես եմ, բա ով եմ։ Շուշան։ Ես ծծաղող դու ես, աղջիկ։ Ես եմ Շաքե, բայց մեզ համար չեն փակվել, վերելակը նորից փչացել է։ Ահա, հոգի հանեց, զզվացրեց էլ ես վերելակը։ Այ, Շուշանիկ ջան, կներես, չի գիտեի, որ դու ես սրիկա անվանեցի։ Ոչինչ, Շաքե, հասկանալի է, բայց խնդրում եմ հիմա գնա Գևորգին կանչելու, հա։ Ու, Գևորգին։ Գևորգին մասնագետը նա չի։ Նա է։ Այդ սրիկային էլ թունդ անպատվել։ Էլի սրիկա, Շաքե, մեղք ես, շենքում մարդ չմնաց։ Ա, ես ինչ անեմ, Շուշան ջան, որ բոլորը սրիկա են դուրս գալիս։ Գևորգն ինչ է արել։ Սրիկայություն, ուրիշ ինչ պետք է աներ։ Մեղք ես, Շաքե, մի քիչ հանդարտվեիր։ Ես ինչ անեմ, օրեցով շատանում են սրիկաները։ Լավ, Գևորգին դու չես կարող կանչել։ Չէ, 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 չէ։ Լավ, ուրիշ մեկին ուղարկիր, հա։ Ու կանչեմ։ Շուշան ջան, այն Նազիկին տանը չէ, առավոտից հյուր են գնացել։ Այն ժորայինք էլ առավոտից երկու օր գնում են, օվերում են, հայրենիքի դավաճաններ, սրիկաններ։ Հասմիկենք էլ վաղը պիտի գան, Շուշան ջան, վաղը։ Հիմա մենք սպասենք մինչև Հասմիկեն գան, հա։ Դա ով է, Շուշան, դա ով է, ասա թող առանց իրունեի խոսի։ Ինձ հետ էր բարձրանում։ Ահա։ Սրիկայի մեկն է երևում, հա։ Ոնց է երևում, երբ ինձ չեք էլ տեսնում։ Ես ձայնից եմ մարդուն ճանաչում, ընկեր ջան։ Շաքե։ Ուրեմն ականջները կա խլսում էր, հա։ Շաքե, հանդարտվիր։ Իսկ ես էլ միամիտ անձնական գաղտնիքներս եմ հայտնում։ Մի վրա, որ իր մարդուն ախր չես ճանաչում։ Այ քեզ սրիկայություն։ Ուրեմն ինձ թողած օտար մարդուն ես, հա, պաշտպանում, Շուշանիկ։ Ափսոս, ես էլ կարծում էի կարգին աղջիկ ես։ Դե լավ, Շուշան ջան, երևի այսուհետև քեզ էլ չբարևեմ։ Սրիկաներ։ Կարելի է գժվել, գժվել, գժվել! Պայքել եմ վանդակում ու վայրենի ձայներով մարդկանց ջղերն են սխոցում! Հախմատապ խաղաքի ձայնը մի էին պակասում! Ասացի, չէ ախր, ասացի, ախր, բաղուշ չկար! Խտրեմ, խտրեմ, հիմա լույսը! Լավ է, սուրնկա! Օրանկա, ինչ չենք է, ինչ մարդիկ։ Սովորական չենք է, սովորական մարդիկ։
Ախղա, մոմ էլ ունեք։ Բարեք։ Սովորական։ Սովորական, սովորական, մաթեմատին չեն խփում, որ վանդակնկածներին ազատ են։ Վանդակները տարբեր չափերի են լինում։ Հետո ինչ։ Հետո այն, որ գուցե իրենք էլ են վանդակում, ավելի մեծ վանդակում ու չեն կարողանում դուրս գալ։ Ինչ եք ուզում ասել։ Մի հարևան ունեինք, շուկայում դեկցանիկներ էր վաճառում։ Մեծ գունավոր գովազներ փակցրել, գնացեք իմ դեկցանիկները, նրանք երբեք չեն փախչում վանդակից։ Եվ որպես ապացույց վանդակների դռները բաց է տվում, և իսկապես ոչ մի դեկցանիկ երբեք չէր փախչում։ Ոչ մեկը։ Ոչ մեկը։ Ինչ էր արել։ Հիպնոսացրել էր։ Բաժացրել էր։ Ամենափոքր վանդակում դեղցանիկին լավ կերակում է, իսկ բոլոր ժամանական զրնակը բացում։ Դեղցանիկը ազատության հոտն առնելով իրեն անմիջապես նետում էր հարևան վանդակ, ապա մյուսը, և այսպես հասնում էր վերջին ամենամեծ վանդակին։ Սակայն վանդակներից ոչ մեկում ոչ ուտելու բան կար, ոչ խմելու։ Դեղցանիկը ստիպված ետ էր գալիս առաջին վանդակը, բայց դուռն արդեն փակ էր, տեսնում էր ներսի կերը, ջուրը, բայց մտնելու հնար չուներ։ Իզվիտի մեկն է եղել ձեր այդ հարևանը, արժեր դրա քիթ ու մռութին մի լավ հասցնել։ Այսպես սովակ ծարախտակեցվում էր իր փոքրիկ վանդակի մոտ։ Ու հետո երբ համարյա սատկելից էր լինում, դռնակը բացում էին։ Այսպիսով թռչունները համոզվում էին, որ դուրս գալ չարժի, ավելին, դուրս ընդհանրապես գոյություն չունի, անընդհատ վանդակներ են, միայն չափսերն են տարբեր։ Այո, տխուր պատմությունը։ Կոնյակ, կխմեք։ Մի քիչ։ Լավ է, որ կոնյակ կար մոտս, թե չէ կգժվեի։ Լավ կոնյակ է։ Դե վերցրեք բա ձեր բաժակը։ Ասին խոսելիս, թե ազնիվ մուրակույրը և շակեն ասացին, որ դուք ուրիշ, ձեր միջ ինչ-որ լավ բան կա, երում է ձեր նկատմամբ այստեղ առանց նահատուկ վերաբերմունք կա։ Հին հարևաններ ենք, այստեղ խորս, մորս լավ ճանաչում են, նույնիսկ պապիս տատիս հիշողներ էլ կան։ Բայց երևում է ձեզ են ճանաչում։ Իմ մասին լավ բան եք ուզում ասել։ Փաստն եմ արձանագրում։ Լավ է, որ վերջին պահին հասրիք վերելակն ասել, լավ է, որ այստեղ մենակ չեմ ձեզ հետ եմ։ Լավ է, որ ես էլ մենակ չեմ, Շուշա։ Երկուսից բախտն էլ բերեց։ Ճիշտ է, բայց հետո։ Ինչ հետո։ Երբ դուրս գանք, ո՞նց է լինելու, դուրսն ու վերելակը տարբեր բաներ են, ո՞նց է լինելու։ Չգիտեմ, ձեզ համար վաժակ պատրաստեք, իմ վաղու ձեռքիս է։ Ինչ բաժակ։ Թղթից, կոնյակն է ափսոսի, զուր տեղը փչանում է։ Կոնյակը ընդհանրապես ափսոս չէ, բայց ճիշտ եք։ Մի մոլեցնեմ, մի վարկյան։ Բայց մի առաջարկություն ունեմ։ Ասեք։ Եկեք
Բրդր շավտ խմենք։ Ինչի համար։ Ուզում եմ իրար հետ դույով խոսենք։ Դուք ինձ նեղվում եմ, չի ստացվում։ Մինչև հիմա ստացվում էր։ Էլ չի ստացվում։ Իսկ ինչ եղավ։ Հարազատացա։ Ավելի ճիշտ հարազատացանք։ Չէ՞։ Երևի։ Տեսնում եք։ Իսկ ես հարազատի հետ դուքով չեմ կարողանում խոսել։ Բայց թղթե բաժակներով բրուդեր շավտ խմում են։ Դուք մոռան մեկ, որ սրանք բյուրեղապակյա բաժակներ են, չէ՞, որ զրնգում են։ Ճիշտ է, հոյակապ են զրնգում։ Ուրեմն բրուդեր շավտ։ Պետք է մտածեմ։ Մտածելու եմ, որ ինչքան նշան ու հասարակի մեկն ես, որի այդ կես ժամ փակվելուց վերելակի մեջ կարելի է համբուրվել։ Ուզում ես ինձ վիրավորել։ Ուզում եմ որտեղ գլխումը սկսեցին այդպեսի հիմար մտքեր առկայծել։ Քեզ ինչ պատահեց, որևէ սխալ թույլ տվեցի։ Չէ։ Ой.
Vay. Սրանք դեռ այստեղ է։ Հետաքրքիր է։ Ինչով են զբաղված ներսում։ Շուշան։ Շուշան, դու ամոթ չունես։ Լավ, ասենք ամոթ չունես։ Խիղճ էլ չունես, հա։ Դու քեզ համար վերելակում հանգստանում ես, իսկ ես 10-րդ թարկ ոտքով պետք է բարձրանամ։ Շուշա։ Ոայ։ Կարող է դուրս են եկել։ Չէ։ Վերելակը նույն հարկերի մեջ տողում էր կանգնած է։ Հա։ Հա, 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 ուրեմը վերելակը աշխատել է, իչել են, նորից պճացել է։ Վայ, Գևորգ, Գևորգ, վայ, Գևորգ, ես կեզ քանի անգամ ասեցի, խնդրեցի, Գևորգ ջան, ախր... Հանեցի շուշանը լավ աղջիք է։ Շուշանը վիրի լակի մեջ։ Թղամարդու է։ Ենել ուսակնան ջատված։ Մա շուշան, շուշան որ է։ Իմ խեղճ ամուսինը շուտ լգեց ես աշխարը։ Իսկ իչը հասցրեցի երեխաներ էլ ունենալ, հիմա թորներ էլ կունենայի, ու ստիված չէ լինի դեղատնից դեղատուն գնալ, ախր չեն հասկանում է, չեն հասկանում, որ դեղատուն եմ գնում, որով հետև ուրիշ գնալու տեղ չունեմ, մենակ է, մենակ է, մենակ է, անտանելի բան է մենակությունը։ Սոսկալի բան է մենակությունը։ Մենակ մարդուն, միայն մենակ մարդը կհասկանա։ Սուտ է, սուտ է։ Ես վերելակից էլ խեր չկա, կամաց, կամաց, տոտիկ, տոտիկ, բարձրանը։ Վայ, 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 ախիր ես անտեր ռազիկ ուլիտով ես եմ այս տաս սահարկը ոնց բարձրանամ, հան, Գևորգ, վայ, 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 չպետք է լսեի, հարկավոր էր ձայնանել, զուշացնել, որ այստեղ եմ, հանգստացիր Շուշին, ինչ իմանայինք, որ այդքան կանկեղծանար։ Ինչ պատիղավ, գոնե չլուսեի, չի իմանայի։ Հանգստացիր Շուշանը։ Հերիք է, անընդհատ կրկնեք, հանգստացիր, հանգստացիր։ Բայց մենք ինչ մեղավոր ենք։ Հենց մեղավոր ենք, դուք եք մեղավոր, միայն դուք, ինչու չթողեցիք ձայնանեմ, զգուշացնեմ, որ այստեղ եմ, դուք եք մեղավոր, միայն դուք, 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 պետք չէր հիմար խաղարել լուրջ ընդունել։ Ինչ խաղ։ Ու դեր շավտ ենք խմում, համպուրվում ենք, բան հնարեցիք։ Հսիր Շուշան։ Խնդրում եմ ինձ է, դու եվ չխոսեք։ Ախր ինչ պատահեց։ Դեր աստված, մարդիկ պարապությունից ինչեր ասես չեն հնարի։ Հանգստացիր Շուշան։
Դե բացվիր, դու էլ բացվիր! Հասկացի, այդ պատմությունը ինձ վրա էլ այս դեց, բայց դա մենք հասկանանք այդյան... Ինչ մենք? Դուք... դուք ձեզ համար եք ես իմ... Լսի, Շուշան... Չել ճարպիկն ենք, նախավատարսել վերելակ եք նստել կոնյակով, կոնֆետներով, թղթով! Խելքի արի, ինչ էր ես խոսում, կոնյակն ու կոնֆետները պիտի տանեի Կիրակոսյանես տուն! Կիրակոսյանից? Ոնց չէ, ես էլ հավատացի! Ոնչ, ոնչ վարպետությամբ էիք բաժակ պատրաստում, մի կաթել գոնը չկաթեց! Չեմ հասկանում, որ կաթել լավ կլիներ? Բայց չկաթեց, ոչ մի կաթիլ! Խելքի արի... Չարպիկն է գերևում. Խելքի արի, ինչեր ես խոսում? Չհամարձակվեք գոռալ! Ով է գոռում? Դուք, անասյալակի մեկը! Լսիր դու, լռելու ես թե ոչ? Չեմ լռելու! Քեզ ինչ պատահեց, ախր քեզ ինչ պատահեց? Ինչ եղավ? Հանավ այս ինչ եղավ, ինչ որ բան եղավ, ու չեմ կարծում, որ պատճառ ազնի մորաքրոշ պատմություններ, կամ վերելակում այսքան մնալը, չնայած դրանք էլ գումարվեցին, բայց ուրիշ, ավելի կարևոր պատճառ էլ կար, չէ՞։ Գիտեմ, կար պատճառ, պատճառ վախն էր, կասկածը։ Ինչ կասկած։ Որ ամեն բան ձանձրույթից եղավ, վերելակում մենակ մնալուց, որ խաղում էինք չձանձրանալու համար, որտև դրսում ամեն ինչ ուրիշ կերպ է լինելու, չէ։ Չգիտեմ։ Գիտես, գիտես, Շուշան, գիտես, երկուսիս էլ այդ միտքը տանջում էր։ Թերևս։ Եվ ես մեղավոր չեմ, որ ազնիվ մորաքրոչ կյանքը չի ստացվել, իմանայինք այդ մասին, թե ոչ դրանից միև նույն է, ոչ ինչ չեր փոխվելու։ Թերևս։ Իսկ կոնյակն ու կոնֆետները տանում էի Կիրակոսյանես տուն, հասկանում ես։ Ներիր, չգիտեի ինչ էի խոսում, ուզում էի քեզ վիրավորել։ Ասում ես։ Ինչ է։ Ոտնածային էր, ինչ-որ մեկը իչնում է։ Ճիշտ է, իչնում է, դեծ այն տուր։ Չէ, ավել լավ է դու, հարևաններից կլինեն։ Էյ, էյ, լսում եք։ Ով է, որտենց է խոսում։ Վերելակից։ Ա, վերելակից, ա, իսկ ես կոճակը սեղմում եմ, սեղմում։ Ծանոտ երկ է, հիմա կբողոքի, որ մեր պատճառով ոտքով է բարձրանում, քո հարևանները ոնց որ մի զույգ երկվորյակներ լինեն։ Մի խանգարի։ Վերելակում մարդ է մնացել, փչացել է։ Արդեն մի ժամ կլինի, որ այստեղ եմ, խնդրում եմ օգնեք։ Հիմա միլիցիայով կսպառնա։ Վերելակում քանի մարդ կա։ Կա, կա, պարոն Կիրակոսյան, կա, ես եմ Արամը, ես եմ Արամը։ Արամ, լսիր, ես քեզ վաղուց եմ սպասում եմ, ոչ մի բան մարդավարեք չգիտես անը։ Սկսվեց։ Չ ասացի շուտ գաս։ Ասացիք, ասացիք, ես էլ եկա, բայց ինչ անեմ, որ լրվեցի մնացի 7 և 8-րդ հարկերի արանքում։ Էլի, էլի ինքնատիպություն ես խախում, հա։ Չի լինի, որ մի բան կարգին անես, մարդավարի, ինչպես բոլորը։ Սկսվեց, սկսվեց, ինքնատիպություն ես չեմ անում, ընկեր Կիրակոսյան,
Ես եկա, ինչպես բոլորը մարդավարի նստեցի, բայց ձեր վերելակը իրեն մարդավարի չպահեց. Հիմա բաներս ասում, մարդիկ իրենց մարդավարի չեն պահում, էլ որ մնաց վերելակը. Ճիշտ եք, անհաջող արտահայտվեցի. Միշտ էլ անհաջող ես արտահայտվել, միշտ, այո. Ես սորել չենք պրսնի. Ներեցեք, բայց լավ կլիներ օգնեիք. Հետը աղջիկ ես բերել, հա? Նոր հոդվածը ջարդուխուկ չանեմ, այլ, խնայեմ. Արա, արամ, սիրուն աղջիկ է, հա? Գեղեցիկ է, շատ գեղեցիկ, բայց ես չեմ բերել, Շուշանը ձեր հարևանն է. Շուշանը? Ձեր հարևանը 12-րդ հարկից. Տես աշտրիկայի բախտը ոնց է բերում, տես թե ում հետ է պակվել, արդեն անոնն էլ գիտի։ Ինչ անեի, ինգեր Կիրակոսյան, ինչ անեի, վերելակում մի ժամ լուրում ուժ նստեի, չխոսեի, չսանութարայի, ինչքան չլի նույն փորձանքի մեջ ենք ընկել։ Փորձանք, տես է, հաջողակ սրիկա, ում է հանդիպել։ Շուշանին է հանդիպել է։ Ինչ անեի, ինչ անեի, յոտ գլխանի դեմի հետ մենակ մնայի, որ գոբրայիք։ Մեծ-մեծ խոսել է տես, մեծ-մեծ խոսել է տես։ Եթե Շուշանը չլիներ, ես քեզ այ հենց այս խցիկում մութ, սուրտ կպահեի մինչև առավոտյան, ոչ Գևորգին կասեի, և ոչ էլ որևէ մեկին կտողնեի, որ լիֆտը սարքեին։ Համոզված եմ, համոզված եմ, որ կանեիք։ Այս Շուշանն է ափսոս, ինչքան քեզ շուտ բաժանեմ նրանից, ենքան նրա համար ավելի լավ, այո։ Դե լավ, հիմա կիչնեմ Գևորգին կասեմ։ Ուղարկելը որն է, իսկ դուք, ես չեք գալու։ Ես ինչ, ես հացի եմ գնում, հացի, տալոնով հացի։ Դե լավ, դու մնա այստեղ, հիմա ես Գևորգին կուղարկեմ, հետո կգաս ինձ մոտ, եղավ, դե հաջողություն։ Երևում է Կիրակոսյանը սիրում է քեզ ու քո մասին մեծ կարծիք ունի։ Չէ ասի։ Ունի, ունի, մինչ այդ չեք ճանաչում։ Միասին ենք աշխատում, նույն բաժնում։ Հիմա ուր որ եք շարժվենք, Կիրակոսյանը հուսալի մարդ է։ Այդ մեկը հաստատ։ Վերջապես այս խցիկը կբարձրանա։ Կբարձրանա, ու մենք կհասնենք 12-րդ հարկ, դուրս կգանք վերելակից, դու բանալին կհանես, տանը դուռը կբացես ու մենք ներս կմտնենք։ Մենք ներս չենք մտնի, ես կմտնեմ, քեզ Կիրակոսյանը սպասում է։ Ոչինչ, վաղը կգամ, կասեմ այսօր չստացվեց, կասեմ մի ժամ վերելակում մնալուց, հետո վերելակը իր մեջ այնպիսի կատաղի ուժեր հավաքել, որ հենց միացրեցին թրավ։ Ուր, տանիք։ Չէ, ավելի բարձր, երկինք, կասեմ մի ժամ երկնքում էինք։ Չէ։ Նե, չէ, դե լավ, կասեմ մեր ձայները այլ մոլորակայիններին ավելի շուտ հասան, քան մարդկանց, և նրանք փորձեցին մեզ օգնել, բայց մինչև բացատրեցինք, որ մեզ պետք չի ուրիշ մոլորակներում լինել, այլ ընդամենը վերելակի խցիկից դուրս գալ, մեկ օր անցավ։ Չէ։ Դա էլ չէ։ Դե լավ, ես արագ կբարձրեմ Կիրակոսյանի մոտ ու մի անգամից կիշտեմ քեզ մոտ։ Բան դուրս չի գա։ Բայց դու ինձ արդեն համարյա խոստացել ես։ Կեր ժամից մորաքրոջս ընտանիքը ինձ հյուր է գալու, թե ուզում ես, արի, ծանոթացնեմ, կզրուցեք, քաղաքականության խճճված հարցերը կպարզեք, նրանք թաքուն քեզ ուսումնասիրեն, դու էլ փոքրիկների օժտվածությամբ կհիանաս։ Չեմ ուզում։ Գիտեմ։ Ինչու ես այդպես նայում։
ձեր բայցերի են վարժեցրել։ Վերելակն աշխատեց։ Ահա, եվ այդքան անհասանելի թվացող 8-րդ հարկ։